Կարկուտը ծեծած տեղն է ծեծում սահմանամերձ Բերդի տարածաշրջանում մոտ կես ժամ տևած կարկուտի մասին, այսպես են խոսում բնակիչները։ Դրոպետների ընթացքում սրբել տարել է գյուղացու մեկ տարվա չարչարանքն ու ապրուստի միջոցը։ Նվնասները երևի շրջակա տարածքների սրբակա չկա։ Հիմա ասենք ես պահին, որ նայում ես երևի 80-90 միջև 100% լրիվ վնասած է, ինչ կա։ Ցորենը հատված կա ընդեղել է լրիվ, ասենք ոնց որ հնձած լինի։ Բերդ խոշորացված համայնքի 17 բնակավայրերից և ոչ մեկին չի խնայել բնությունը, որոշ բնակավայրերում մշակաբույսերն ամբողջովին են հողին հավասարվել։ Հիմնականում ցորենի դաշտերը, մոտել կոզը հետ կա ցորենի դաշտումը, այս պայհաշվարկով մինիմում 1200 վնասված ծրվում է։ Մի քանի տարի առաջ եղել է, չեն հատկացրել։ Գյուղատնտեսական փորձնական ծրագրով այստեղ առաջին անգամ ոսպ և գարող են ցանել։ Կարկուտից հետո սածիլներից ոչինչ չի մնացել։ Համայնքապետը ասում է, տարի չի հիշում, որ չինչինում կարկուտը չավիրի ողջ բերքը, բայց ինչպես չինչինը, այնպես էլ հարևան բոլոր համայնքները կարկտապաշտպան համակարգեր չունեն։ Վնասի փոխհատուցում կամ աջակցություն 7 տարվա համայնքապետը չի հիշում։ Միշտ էլ հանձնաժողով կազմվել է վնասի չափը գնահատվել, աջակցություն այդպես էլ չի եղել։ Գյուղնախարարությունից ասում են, նախադեպն արդեն ունեն, 2018 թվականի աշնանը առաջին անգամ վնաս կրած գյուղացին հասցեական աջակցություն է ստացել։ Անցյալում ուրեմն որոշակի քանակությամբ ասենք ծերմացումներ էր տրվում, կամ դիզվարելիք ինչ-որ քանակություններ, կամ պարարտանյութեր, կամ ուղղակի հողի ջրի ուրեմն վճարների որոշակի մասնակի փոխհատուցում էր կատարվում պետության կողմից, բայց առաջին անգամ 18 թվականի աշնանը մենք հասցեական աջակցություն ցուցաբերեցինք։ Հույս ունեմ ես, որ մենք կամփոփենք արդյունքները և ամբողջ տարվա կտրվածքով մենք կներկայացնենք կառավարությունը, անցյալ տարվա օրինակից ելնելով, կարծում եմ կլինի համապատասխան վերաբերում։ Կարկուտից տուժած այս համայնքները աջակցություն կստանան, թե չէ, պարզ կլինի տարեվերջին, կախված թե տարվա ընթացքում քանի համայնք և ինչ չափի կտուժի բնական աղետներից։ Գրանե Վալայան, Հայլուր։